Շարունակելով մեր հայ հայտնիների բիզնեսների շարքը, այսօր կանդրադառնանք երգչուհի Անահիտ Սիմոնյանին։ Գրեթե բոլորը գիտեն, որ վերջինս դիզայներ է։ Սարյան 18 հասարակում գտնվող Անահիտ Սիմոնյան Fashion Atelier Boutique-ը պատկանում է նրան։ Վերջին տարիներին ընդլայնելով բիզնեսը, նա մասնաճյուղ բացեց անգամ Միացյալ Նահանգներում, բայց արի ու տես, որ Անահիտին գրավեց նաև ռեստորանային բիզնեսը։ Անցյալ տարի Պուշկին 38 հասարակում բացվեց Յասու Իվան հունական ռեստորանը։ Քչերին է հայտնի, որ այս ռեստորանը պատկանում է Անահիտին։ Կարճ ժամանակում ռեստորանը իր բարձր որակով մեծ ճանաչելիություն է ձեռք բերել հասարակության կողմից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։